Ես առաջադրեցի մի շարք պահանջներ դատախազների առաջ, այդ թվում կաշառքի բացարձակ բացառում, անձնորացություն, աշխատասիրություն և ապա քաղաքականացվածություն։ Այսօր հունիսի 25-ին ընթացիկ տարվա հաշվետվությունը ներկայացնելիս ասաց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը։ Գլխավոր դատախազությունում հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ։ Ես կարծում եմ և հիմա կարող եմ վստահեցնել, որ կոռուպցիան և կաշառակերությունը բնականաբար համակարգային առումով չի կարող գոյություն ունենալ, այսինքն համակարգային կոռուպցիայի դրսևորման մասին մենք չենք կարող խոսել որևէ պարագայում։ Որպես համակարգում կոռուպցիայի բացակայության հիմնավորում Կոստանյանն ասաց, որ ինքը որևէ դատախազի կոռուպցիայի կամ կաշառակերության համար դատի չի տվել։ Խոսելով անպատժելության մթնոլորտի մասին Կոստանյանն ասաց, որ ինքը անձամբ է հետամուտ լինելու, որ անմեղ մարդիկ չդատապարտվեն։ Անպատժելության մթնոլորտը ինքնին հանցավորության աճի է նպաստում։ Այսինքն, եթե պատշաճ գնահատական, պատշաճ պատասխանության անձը չընթարկվի, դա իր հերթին հանգեցնում է համապատասխանաբար այլ հանցագործությունների գեներացիային։ Եվ այս տեսակետից ես իմ խոսքում հենց որ ասեցի, և արդարը չի դատվի, և բոլոր մեղավորները պետք է պատասխանության ենթարկեն, հենց դա իր հիմքում ուներ այն մոտեցումը, որ անպատժելության մթնոլորտը գործնականում պետք է բացառվի։ Վերջին շրջանում երկրում հնչող կրակոցների ավելացումը Գևոր Կոստանյանը պայմանավորեց ոչ այնքան դեպքերի ավելացմամբ, որքան այդ դեպքերի մասին շատ խոսելով։ Ես չեմ կարծում, որ մենք ինչ-որ հատուկ հանցավորության և նման հանդուգն վարքագծի աճ ունենք։ Ես կարող եմ ավելի շատ դա վերագրել նրան, որ ավելի շատ է այդ մասին խոսվում և լուսաբանվում։ Որպես դատախազության աշխատանքների արդյունավետության ուղղված քայլ գլխավոր դատախազը նշեց իրականացրած կադրային քաղաքականությունը։ Ըստ նրա, վերջինին ամսվա ընթացքում պաշտոնից ազատվել է շուրջ 80 դատախազ, որոնց մեջ եղել է նաև անձնուրաց և պատասխանատու դատախազ։ Ըստ էության ես կարող եմ ասել, որ մենք գործ ունենք սերնդափոխության հետ, դատախազական համակարգում իրականացվող, ճիշտ է, որոշակիորեն գեներացվեց այդ սերնդափոխության փաստը, բայց այնուամենայնիվ իմ խորին համոզմամբ դա իր հատկապես դրական արդյունքը ունեցավ, և արդյունքում մենք ունենք ըստ էության առնվազն 1/3-ով դատախազական ամբողջ կորպուսի նորացված դատախազական համակարգ։ Գլխավոր դատախազը պատասխանեց էլեկտրոէներգիայի թանկացման դեմ բողոքող քաղաքացիների նկատմամբ Երևանի Սարյան փողոցի հունիսի 23-ի ոստիկանների կողմից ֆիզիկական ուժ կիրառելու մասին հարցին։ Մի շարք դեպքերում, այդ թվում ոստիկանի օրինական պահանջներին չի ենթարկվելու կամ ոստիկանի նկատմամբ դիմադրություն կիրառվելու դեպքում ոստիկանը իրավունք ունի կիրառել ֆիզիկական ուժ։ Դա շատ դեպքերում նաև անհրաժեշտություն է լինում և պարտավորություն է կրում ֆիզիկական ուժ կիրառել, որպեսզի իր առաջ դրած խնդիրները, իր պարտականությունները կարողանա պատշաճ ապահովել։ Գևոր Կոստանյանն ասաց նաև, որ դատախազությունը շարունակում է իր ուշադրության կենտրոնում պահել հանրային հնչեղություն ստացած աղմկահարույց գործերը և երաշխավորում, որ այդ գործերի թե նախաքննությունը, թե դատավարությունը ընդնանում են արդարադատության հիմքերից ելնելով։